Հովհան Ոսկեբերան, Սուրբ Հովհան Ոսկեբերանը մեկն է քրիստոնեական եկեղեցու տիեզերական կամ ընդհանրական վարդապետներից, այսինքն ուսուցիչներից։ Հայ եկեղեցին ընդունում է 12 ընդհանրական վարդապետ, որոնց մեջ ամենանշանավոր ու սիրված հայրերից մեկը Սուրբ Հովհան Ոսկեբերանն է։ Ոսկեբերան մականունը նրան տրվել է գերազանց ու պերճաբան քարոզիչ լինելու, ոսկի բերան ունենալու պատճառով։ Ծնվել է 347 թվականին Ասորիքի Անտիոք քաղաքում, որն այդ ժամանակ արևելյան հռոմեական կայսրության իր կարևորությամբ երկրորդ քաղաքն էր։ Հովհանի հայրը, Սեկունդոսը, բարձրաստիճան զինվորական էր, ով վախճանվում է Հովհանի ծնվելուց կարճ ժամանակ անց։ Մայրը, Անթուսան, իր երկու զավակներին, դստերն ու Հովհանին, մեծացնում է մենակ և Հովհանին կրթության տալիս Անտիոքի լավագույն ուսումնական հաստատություններում։ Երիտասարդ Հովհանը ծանոթանում է Անտիոքի սրբակենցաղ Մելիտոս եպիսկոպոսի հետ, նրանից ստանում քրիստոնեական կրոնի իր դասերը և 20 կամ 23 տարեկանում նրա ձեռքով մկրտվում և ապա ստանում գրակարդացի աստիճան։ Շուտով մոր մահից հետո ավելի խոր աղոթական ու ներանձնական կյանքի փափագով նա միանում է Անտիոքին մերձակամ իվանական միաբանության։ Հավանաբար նրա սկզբնական գործերը գրվել են հենց այդ տարիներին, քանի որ վերաբերում են միանձնական կյանքին։ 4 տարի հետո նա բոլորովին տրվում է ճգնավորական կյանքին Անտիոքին մերձակամի Կարայրում, սակայն առողջության վատ տարածման պատճառով ստիպված է լինում վերադառնալ քաղաք։ Սուրբ Մելիտոսը նրան ձեռնադրում է սարկավակ, ապա մեկնում Կոստանդնուպոլիս նախագահելու երկրորդ եզերաժողովին և այնտեղ վախճանվում։ Անտիոքի նրան հաջորդած եպիսկոպոսը, Փլաբիանոսը, Հովհանին ձեռնադրում է կուսակրոն քահանա և հանձնարարում քարոզել Աստծո խոսքը։ Այս ժամանակվանից ի վեր շուրջ 12 տարի Սուրբ Հովհանը շարունակ քարոզում ու բացատրում է տիրոջ խոսքը, Աստվածաշունչը, և նրա այդ քարոզներից կազմվում են հին և նոր կտակարանների մի շար գրքերի մեկնություններ։ Նա նաև մեծ խնամք է տանում հազարավոր աղքատների, թշվառների ու բանդարկյալների մասին։ Նրա հրճակը, իբրև մեծ քարոշչի և սրբակենցաղ անձնավորության, տարածվում է ամբողջ կայսրությունում, ուստի երբ 397 թվականին Կոստանդնուպոլսի պատրիարք Նեկտարիոսը վախճանվում է, Հովհանին ընտրում են կայսրության մայրաքաղաքի Կոստանդնուպոլսի պատրիարք։ Այս նոր պաշտոնում նա մեծ երանդով կատարում է բազմաթիվ բարի գործեր, սակայն շուտով նրա դեմ լարվում են Եվդոքսիա Թաքուհին և որոշ քրեականներ, քանի որ Հովհանը, ով զերծ էր մարդահաճությունից, անբարո գործերի համար կշտամբում էր նաև նրանց։ Ալեքսանդրիայի Թեոփիլոս պատրիարքը, ով կամենում էր ինքը դառնալ Կոստանդնուպոլսի պատրիարք, միանում է Հովհանից դժգոհ այս խմբին և 403 թվականին գումարվում է եկեղեցական ժողով, որը 29 մեղադրանքներով դատապարտում է Հովհանին։ Արկադիոս կայսրը նրան աքսորում է երկրից։ Աքսորի օրն իսկ Կոստանդնուպոլսում երկրաշարժ է տեղի ունենում, մեծ հրդեհ բռնկվում, և վախեցած կայսրուհին, արդեն դեպի աքսորավայր ճանապարհ ընկած Հովհանին, նամակով խնդրում է վերադառնալ մայրաքաղաք։ Սակայն շուտով դարձյալ աքսորում են նրան Անտիոք, ապա փոքր հայքի Կոկիսոն քաղաքը։ Շատ ճանցած վախճանվում է Եվդոքսիա Թաքուհին։ Աքսորավայրում Սուրբ Հայրապետը չէր դադարում նամակներով քարոզել ու հովվել կայսրության տարբեր վայրերում գտնվող բազմաթիվ մարդկանց։ 407 թվականին Ոսկեբերանին դարձյալ աքսորում են, այժմ էլ Պոնտոս։ Վատառողջ հայրապետը աքսորի ճանապարհը ոտքով անցնելով վերջին աքսորավայր հասնել չի կարողանում։ Դեպի Պոնտոս ճանապարհին Կոմանա քաղաքում ավանդում է հոգին տիրոջ ձեռքը, ասելով. «Փառք Աստծուն ամեն ինչի համար»։ Նրա վախճանից 30 տարի հետո 438 թվականին, երբ թագավորում էր Արկադիոսի որդի բարեպաշտ Թեոդոս II կայսրը, Սուրբ Հովհանի աչյունը տեղափոխվում է մայրաքաղաք։ Երբ նրա դագաղը բացվում է եկեղեցում, պարզվում է, որ սրբի մարմինն անապական է մնացել։ Թեոդոսն իր ծնողների անունից թողություն է խնդրում Սուրբ Հովհանից, և վերջինիս աշակերտ Սուրբ Պրոկխ պատրիարքի առաջնորդությամբ և մեծ բազմության ներկայությամբ ու աղոթքներով Սուրբ Հովհան Ոսկեբերանը վերաթաղվում է Կոստանդնուպոլսի Սուրբ Առաքելոց եկեղեցում։ Սուրբ Հովհան Ոսկեբերանից մեզ հասել են բազմաթիվ կրոնական գործեր,
Սուրբ գրային մեկնություններ, ճառեր, աղոթքներ, պատարակ և նամակներ։ Նա հայոց եկեղեցում հիշատակվում է երկիցս, մի անգամ առանձին, ապա 12 վարդապետների շարքում։